Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Բուդապեշտում Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը հանդիպել է Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի հետ։ Հանդիպմանը Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանն իր երախտագիտությունն է հայտնել նախագահ Իլհամ Ալիևին Հունգարիա այցելելու հրավերն ընդունելու համար։ Նախագահ Իլհամ Ալիևը շնորհավորել է իր գործընկերոջը Հունգարիայի ազգային օրվա կապակցությամբ։ Երկրի ղեկավարը կարևորել է այս տարվա հունվարին Հունգարիա կատարած իր այցը և դրա ընթացքում անցկացված արդյունավետ ու հանգամանալից քննարկումները, գոհունակություն հայտնել ձեռքբերված պայմանավորվածությունների հաջող իրականացման կապակցությամբ։ Նախագահ Իլհամ Ալիևը Հունգարիայի վարչապետին հրավիրել է այցելել Ադրբեջան, հրավերն ընդունվել է երախտագիտությամբ։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը Բուդապեշտում հանդիպել է Բոսնիա և Հերցեգովինայի նախագահության անդամ Զելկա Ցվիանովիչի և Սերբիայի Հանրապետության նախագահ Միլորադ Դոդիկի հետ։ Հանդիպմանը կարևորվել է նախագահ Իլհամ Ալիևի այս տարվա ապրիլին Բոսնիա և Հերցեգովինա կատարած պաշտոնական այցը և այցի ընթացքում տեղի ունեցած քննարկումները, ինչպես նաև Ադրբեջանի և Բոսնիա և Հերցեգովինայի միջև ստորագրված էներգետիկայի ոլորտում ռազմավարական գործընկերության մասին հռչակագրի կարևորությունը։ Մտքերի փոխանակում է տեղի ունեցել հռչակագրում նշված խնդիրների ընթացքին իրականացման ուղղությամբ կատարված աշխատանքների շուրջ։ Ուզբեկստանի նախագահ Շավկատ Միրզիոևը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հրավերով օգոստոսի 22-ից 23-ը պետական այցով կժամանի Ադրբեջան։ Այս մասին հաղորդում է Ուզբեկստանի նախագահի կայքը։ Այցի ծրագիրը նախատեսում է բարձր մակարդակի բանակցություններ և այլ միջոցառումներ երկու երկրների ղեկավարների մասնակցությամբ։ Օրակարգում ներառված են ռազմավարական գործընկերության ուզբեկ-ադրբեջանական հարաբերությունների հետագա խորացման և առաջնահերթ ոլորտներում գործնական համագործակցության ընդլայնման հարցեր։ Բանակցությունների արդյունքում նախատեսվում է երկում համաձայնագրերի փաթեթի ստորագրում։ Օգոստոսի 20-ին ժամը 23:55-ից օգոստոսի 21-ի ժամը 06:10-ը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները Բասարքեչարի շրջանի Գոյսու, Չեմբերեկի շրջանի Ջիլ և Գյորուսի շրջանի Բրուն գյուղերի ուղությունից ընդհատումներով գնդակոծել են Գեդաբեգի շրջանի Գալաքենտ և Նովոևանովկա և Լաչինի շրջանի Ահմետլի բնակավայրերի ուղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերը, կիրառելով հրացկային զինատեսակներ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ նշվում է, որ ադրբեջանական բանակի ստորաբաժանումները բոլոր նշված հատվածներում դիմել են պատասխան գործողությունների։ Բացի այդ, օգոստոսի 21-ին ժամը 06:20-ից մինչև 08:20-ը ռուս խաղապահների ժամանակավոր վերահսկողության տակ գտնվող հայկական անօրինական զինված կազմավորումները փորձել են մշտական ամրաշինություններ ստեղծել Թերթերի, Աղդամի, Ֆիզուլի և Շուշայի շրջանների ուղղությամբ տեղակայված ադրբեջանական բանակի դիրքերի դիմաց։ Ադրբեջանական բանակի ստորաբաժանումների ձեռնարկած անհետաձգելի միջոցառումների արդյունքում աշխատանքներն անմիջապես դադարեցվել են։ Սոցցանցերում և տարբեր խողովակներով հայերի կողմից շարունակաբար տարածվում են գաղափարներ, որոնք հանդիսանում են ադրբեջանաֆոբիայի քաղաքականության դրսևորումներ։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից։ Հրապարակված մեկնաբանությունների թվում կան «Ադրբեջանը երկրի երեսից ջնջելու կոչեր», «Մեր երկրի դեմ տարաբնույթ նող գալի սադրանքներ», որոնք կապված են ազգամիջյան ատելության կոչերի ֆոնին ադրբեջանցների նկատմամբ անհանդուրժողականության մթնոլորտի ձևավորման հետ, ինչը դարձել է Հայաստանի պետական քաղաքականության մաս։ Տարածաշրջանում խաղաղությունն հաստատելու համար հայկական կողմը պետք է հրաժարվի ադրբեջանցիների նկատմամբ ատելություն սերմանելու քաղաքականությունից, իսկ համապատասխան միջազգային կազմակերպությունները պետք է անհրաժեշտ միջոցներ ձեռնարկեն կանխելու այդ քաղաքականությունը, որը հակասում է մարդու իրավունքների հիմնարար սկզբունքներին, ընդգծվում է տեղեկատվության մեջ։ Լաչինցիների 13 ընտանիք, որոնք երկար տարիներ սպասելուց հետո նախորեին վերադարձել են հարազատ հողեր, ստացել են իրենց տների բանալիները։ Բաքվի Ղարադաղի շրջանի Գոբու պարկ 3 բնակելի համալիրից ճանապարհված լաչինցիներին Լաչինում դիմավորել են փախստականների և հարկադիր տեղահանվածների հարցերով պետական կոմիտեի աշխատակիցները։ Այսպիսով Լաչին քաղաքում մշտական բնակություն է հաստատել 234 ընտանիք, այսինքն 904 հոգի,
Նշենք, որ բոլոր պայմաններն են ստեղծվել լաչին քաղաք տեղափոխված ընտանիքների համար, որոնք տեղավորվել են այն տներում, որտեղ ժամանակին ապրել են։ Բոլոր տները օկուպացիայից հետո վերականգնվել կամ վերակառուցվել են պետության ղեկավարի հանձնարարությամբ։ Բուդապեշտը և Բաքուն ստորագրել են քաղաքական համաձայնագիր, ըստ որի հունգարիա-ադրբիջանական գազի մատակարարումների ծավալը կավելանա մինչև մոտ 1 միլիարդ խորանարդ մետրի։ Այս մասին հայտարարել է Հունգարիայի արտաքին գործերի և արտաքին տնտեսական կապերի նախարար Պետր Սիարտոն։ Նրա խոսքով 2023 թվականի 4-րդ եռամսյակում Հունգարիան կգնի 100 միլիոն խորանարդ մետր ադրբիջանական գազ։ Պետր Սիարտոն նշել է. Պայմանավորվածություն է ձեռք բերվել Հունգարիայի պահեստարաններում 50 միլիոն խորանարդ մետր ադրբիջանական գազի պահեստավորման վերաբերյալ։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Սաբինա Բայրամը։ Բաքվում և Ափշիրոնի թերագղզում սպասվում է փոփոխական անբավարարություն։ Հիմնականում առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը՝ գիշերը կգազմի 21-26, ցերեկը 32-37 աստիճան տաքություն։ Ադրբիջանի մարզերում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային շրջաններում կդեդվի անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը կգազմի 19-24, ցերեկը 34-39 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 11-16, ցերեկը 20-25 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում 26-33 աստիճան տաքություն, Աղդամում և Ֆիզուլիում 33-34, Ջաբրայիլում, Զանգիլանում, Գուբատլիում 28-33, Լաչինում և Քելբեջարում 23-26 աստիճան տաքություն։ Երկու ու 7 FM